Parirgun Harnakitsner. Aisirgun war Zarakirinch Pesforansial Schapat, Anklerin, Hairen Lesvov, Birivarenk. Jev Ais Schapate, Menk Video, Gam Nutschbri Zuitstank, Menk Bidi Zuruzenk. Jev Aisor war Telefon, die wohl Gresnas, als Ruchietere. Vor Garacharkem, vor ein Ansere, vor Iskabes, Gartikunen, vor Gernan Abelsnen Mitke, als Nutin, Tosangaharemes. Aisor, Menk Pirisharunakeng Merzurutze, Hai, Jekretzin Massin. Jev, Andruchuno, vor Jere, Hazarin Harunsun Tvaganitz, Vehapar, Garekin Jerrot, Amen Haiotzi, Vehapar. Այս շաբաթը ես ուսումնասիրել եմ այս թիվերը, որ անցյալ շաբաթ, որ մենք ներկայացուցել էինք, որ ընտրությունը, որ եղել է 99 թվականին, այն ցայները, որ հասարակ ժողովուրդը ծուխից, ով որ կներկայացնեն տարբեր եկեղեցիները, որ գտնվում է աշխարհի 4 կողմը, թիվերը չէին համապատասխանում իրականությունը, մեր այսօրվա եկեղեցին վիճակը և հայերուն ընդհանր աշխարհին հայերուն ընդհանր քանակից. Հիմա ես կտա որոշ նյութեր կամ դեպիանները հայկական եկեղեցիներու մասին և ուզում եմ սկսել Հյուսիս Ամերիկայի դեպիանները, որ Հյուսիս Ամերիկան իհարկե Ամերիկանն է և Կանադա, և ընդհանր Հյուսիս Ամերիկայից 166 եկեղեցի կա, որուն մեջը մտնում է տարբեր եկեղեցիները, ոչ թե միայն այն եկեղեցիները, որ կապված են Չմիածինի հետ, բայց թե մնացածները, որ հայ հավատացյալները կապ ունեն կամ իրենց անդամ են այն եկեղեցիներուն. Ինչքան որ ես գիտեմ որոշ տվյալները, որ ես ուրիշ բան ասեմ, որ շատ ինֆորմացիան չկա, այն եկեղեցին չի ներկայացնում տարբեր տվյալները անմիջապես ինտերնետի միջոցով, որ մեծամասնությունը, ինչ որ ես գտել եմ այս շաբաթը, այնտեղից էր. 54, ինչքան որ հասկացա, 54 եկեղեցի կա Ամերիկայի մեջ, ասել է Միացյալ Նահանգներուն, որուն մի հատ քիրք տպված էր Բալայան, կարծեմ, Անի Բալայանը 2011 թվականին, որ ինքը նշվում է, որ 54 հատ եկեղեցի կա, որ կապված է Չմիածինի հետ Ամերիկայի Միացյալ Նահանգներուն ընդհանուր նահանգներից. Եվ եթե մենք նորեն հիշենք, ինչ որ կրված էր 99 թվականին, ինչքան տեխնացուներ եղեր է, ոչ տեխնացուներ, այդ անձերը, որ ընդրած էին մեր ցայները հասնել այդ ընդրությունի ժամանակը, ապրև դե մեկ ամպոշով 2 միլիոն հայ պանից, հայ հավատացյալներ կան, որ կապվածին է Չմիածինի հետ, որ այն դեպիանները ինչքան որ ես հաշվեր եմ, ինչքան որ ուսումնասիրել եմ, անհնար է, որ այդ չափ կա. Ես ասեմ, ընդհանուր աշխարհի մեջը մոտավորապես 560 եկեղեցի կա, հայկական եկեղեցին աշխարհին 4 կողմը, թող լինե Չմիածինի հետ, թող լինե Անգլիացի հետ, թող լինե կաթոլիկները եւ այլն եւ այլն, այն ընդհանուր հաշիվն է եկեղեցիներուն, որուն մեջը մտնում է 55 հատ Թուրքիայի մեջ, որ մեծամասնությունը չեն աշխատում, այնպես շենքեր են, բայց չեն ծառայում որպես եկեղեցի, եւ իրավունքը այսօր կերևի չունեն այդ իրավունքը, որ աշխատին որպես եկեղեցի, եւ շատ կարևոր է, որ մենք հասկնանք այս ամեն ինչ և ինչու, որովհետև այն 99 թվականից և 95 թվականը, եվ որ Գարեգին առաջինը ընտրվեցավ, նույն պատմություն էր, այդ նույն խախտումները երևում է, որ մի հատ թիվը վերցուցին, ասեցին, որ այսքան մարդ կա, այսքան ընտրողներ պիտի լինեն, ով որ իրավունք ունեն ցայն տալու, և հիշենք, որ ամեն 25,000 հավատացյալները, որ անդամ են կամ որ եկեղեցին ծուխի մեջ ասել է, որ անդամ են, ամեն 25,000-ից մեկ ցայն կա,
ընդրությունը, որ եղել է Կարեկին երկրորդին, 400-ն ավել մարդ եկան եւ ցայն դվեցին, եւ այն 400-ն կնշանակի, եթե հաշիվներ անենք, 10,125,000 ըփրեֆտե հավատացյալներ կան, որ կապված են Սուրբ Էջմիածինի հետ, որ նոր են, իսկապես անհնար է, աչափ հայ չկա աշխարհի մեջ, նայած ինչ տեվյալներ, իհարկե տեվյալներ կան, որ ասում են, որ 12-13 միլիոն հայ կա, բայց եթե մենք հաշվենք քրիստոնյա հայ, քրիստոնյա հայը գերեվի, եթե հավատանք ամեն ինչ, ինչ որ նշվածի եւ լոգիկայի հետ կապված, կլինե 7 միլիոն, 6.5 միլիոն եւ այլն։ Վերջը, այս վերջինս անցյալ շաբաթը մենք հոդված դբերենք, որ կարդացրենք սկիզբեն անցյալ շաբաթվա ծրագիրեն, եւ այն հոդված իհարկե Էջմիածինը ստացել է, որտեղ մենք ուղարկել ենք անմիջապես Էջմիածինին, որ իրենց ալ կարդան, հասկնան եւ պատասխան տան, ինչպես որ առաջին անգամ, որ առաջին հոդվածը, որ պատասխան տվեցին, որ լրիվ հրաժարվել են այն հարցեն, ասեցին, որ սուտ է եւ այլն եւ այլն, այս շաբաթը մենք պատասխան չստացանք Էջմիածինեն, արդեն ինչպես որ մենք տեսել ենք այսքան առաջ, պատշարեր են, չեն պատասխանում, որտեղ իհարկե գերեւ իմ կարծիքով պատասխան չունեն, ինչ պատասխան պիտի տան։ Հիմա ինչու աս ամեն ինչ կարևոր է, ինչու աս ընդրությունը 99 թվականից կարևոր է, աս վերջին 13 տարվա մեջ Կարեկին երկրորդը ինքը անսամբ հերացուց մոտ 100 հատ հովիվ, մեր առաջնորդները, մեր հովիվները, որ մենք մեզ համար ծառայում էին եկեղեցին մեջը, եւ այն 100 անձերը, որ չեմ գնալ, ես չեմ ճանչնալ այդ 100 անձերը, բայց կգնամ ասել, որ վստահ հավանաբար մի մաս ես գիտեմ, որ հերացուցին, որովհետեւ Կարեկին երկրորդին թեմը սկսին աշխատել, աս խախտված ընդրությունը, մտնելը դարբեր եկեղեցիներու մեջ եւ փորձե որոշել ինչ պիտի լինե, ինչ չպիտի լինե եւ այլն։ Եվ այս մեր եկեղեցին համար եւ մեզ համար շատ մեծ վնաս է եւ վտանգ է մեր ապագայի համար։ Եվ ես գիտեմ, որ օրինակ որոշ եկեղեցիները, որ հարուստություն ունեն Եվրոպայի մեջ, Կարեկին երկրորդը փորձեր է իր ուժով մտնել, քրավիր է, որ կարենա այն հարուստությունը միտսել ձևով օգտագործել, տեղափոխել Հայաստան, չեմ գիտեր իր նպատակները ինչ էր այն ժամանակին, բայց այն տեսակ խնդիրներ եղեր է, եւ հավանաբար եթե մենք թողենք, պիտի շարունակվի այդ խնդիրները։ Եթե մենք կրնանք այսօր ապացուցել աս խախտումները, եւ հավանաբար պիտի ապացուցենք, արդեն շատ պարզ է, որ աս խախտումները եղել է, Կարեկին երկրորդը իմ կարծիքովս եւ ուրիշներուն հետ, որ ես բաժաներ եմ այս կարծիքները, պետք է հրաժարվի, ինքը եթե ընդրված չէ, ինքը իրավունք չունի ծառայել որպես վեհապար, այո, ինքը արքեպիսկոպոս է, ինքը իրավունք ունի փան լինել, մեր հովիվներից մեկը լինել, բայց որպես վեհապար, իսկապես իր ընդրությունը, որպես խախտված ընդրությունը, ինքը պետք է հրաժարվի այն պաշտոնից, եւ իսկապես արդար ընդրություն պետք է լինի, որովհետեւ այն եկեղեցին, որ ինքը ներկայացնում է, որ ինքը գլխավոր անձն է մեր եկեղեցին մեջը, եւ ես որ ասում եմ մեր եկեղեցի, ես անձամբ կնկվերեմ այն եկեղեցին մեջը, մկրտությունս Թեգդեմպեր ութներ 1965 թվականից, ես 60 օրվա մանուկ էի, եւ այն Սուրբ Մյուրոնով ես մկրտություն ստացել եմ, որ ես հասկնամ, կամ իմ կնքահայրս, իմ ծնողներս հասկացնե ինձ հավատքույս եւ սերի մասին, որ մեր քրիստոնական մշակույթից է, մեր հավատքը, մեր հույսը, մեր սերը ամբողջը կապված է եկեղեցին հետ։ Ես այսօր, ճիշտ է, ես ամեն կիրակի օր չեմ գնում եկեղեցի, եւ ընդհանրապես աս վերջին քանի ամիս
ես ոդկես չեմ գողած եկեղեցի մեջ, չեմ գզել ասկանի մամիս, բայց կոնե աս վերջին երկու ամիսը մանավան վերջին անգամ, որ ես գնացի առաջնորդարանը լեոնոքսի վրա, և զորով հանեցին ինձի, և ուզեցին թիմել ոստիկանությունը, որտև ես մտերեմ իմ եկեղեցիս մեջը, իմ ծավովս, և իմ պանը առաջնորդը, Հովնանդեր Տերյանը, Սրբազանը, ինքը փոխանակ ինձ մեկ կոմից տանել և խոսես հետս, և տեսնա ինչ ծավունիմ, ինչ պատճարով ես մտերեմ եկեղեցին այն ձևով, որ բաժանեցի այն նամակները, որ մենք քրեցին եկեղեցին, որ եկեղեցին չի պատասխանեց քրիստոնեական առաջնորդներուն, որ մենք ուղարկերենք, ամբողջ առաջնորդները, հայ քրիստոնական առաջնորդները, որ չպատասխանեցին մեզ, ոչ մեկը, կոնե Հովնան Սրբազանը, ինքը պետք էր կոնե կանչե ինձ և ասի, որ արա, ես քեզ երկար տարիներ կճանչնամ, ես միշտ հարգեր եմ քեզ, բայց այսօր գերևի խնդիր մգա, խոսենք այն մասին, չկա, ոչ մի ցայն չկա Հովնան Սրբազանեն, ոչ մի ցայն չկա ուրիշ հովիվներեն, որ ինչ է մեր խնդիրը, նստինք խոսենք այն մասին, որովհետև շատ լուրջ խնդիրներ ունենք այսօր մեր եկեղեցին մեջը, և մեր եկեղեցին, մեր հավատքը չի կարելի հավատացյալներուն հետը խաղալ այնպես, ինչպես որ խաղում են հիմա, ինչպես որ ուզում են, որ մենք մեր աչքերը փակենք և ասենք, որ ամեն ինչ լավ է, ոչ, ամեն ինչ լավ չէ այսօր, ամեն ինչ պետք է մենք խոսենք, զրուցենք և որոշենք մի բան մեր ապագայի մասին, մենք պետք է խոսենք մեր եկեղեցին ապագայի մասին, մեր հավատքին մասին և այլն։ Ես առաջարկում եմ, եթե հավատացյալներ կան մեր հայրենակիցները, որ դիտում են հիմա, խնդրում եմ, որ զանգահարե 818-547-3668, եթե բան ունեք ասելու, կրնանք ավել ցնենք, այն գեզատ, ես հիմա ցուցակը մի քիչ ուսումնասիրենք։ Այսօր Հյուսիս Ամերիկայի մեջ, որ Կանադան մեջը մտնում է, 166 եկեղեցին կա հարավ Ամերիկան, և այս ամբողջ էթնոլոգիան հետ կապված չէ, այս եկեղեցիներն են ընդհանուր հայկական, հարավ Ամերիկայի մեջ 13 եկեղեցի, Եվրոպա առանց Գերմանիա, որտեղ Գերմանիայի մեջը ես հարց ունեմ, քանի հատ է իսկական հայ եկեղեցի են, ինչքանն են հինություն, որ չի աշխատում, բայց մոտավորապես 161 եկեղեցի գտնվում է։ Ասիայի մեջ 117 հատ եկեղեցի կա, որ Բանգլադեշին եկեղեցին 1 հատ անդամ կա։ Աֆրիկայից 7 հատ, Օսիայից, որ Ավստրալիա մտնում է 3 եկեղեցի, և սկսում է մնացած եկեղեցիները, որ կան, որ Եվրոպայի մեջը կարծեմ, այն ցուցակի մեջ մտնում է, նայ մի րոպե, չէ, Ասիայի մեջն է բանը, և ունենք Հայաստանի մեջ, Թուրքիայի մեջ և Վրաստանի մեջ։ Լավ, մենք առաջին ցանկը վերցնենք, հրամեցեք, բարև ձեզ, հրամեցեք, ուղիղ եթեր է, խնդրեմ, ձեր հարցը։ Պարոն Սևեջ Մեսրոպյանի ծրագիրնա։ Ոչ, այս պարոն Մեսրոպյանի ծրագիրը չէ, կներեք։ Ինչ որ է, և վերջը, մեր եղեցին ապականին ինչ և աս ընդրությունը, որ եղեր է այդ ժամանակին, մենք ինչ պետք է անենք, մենք ինչ իրավունք ունենք անելով, է առաջին պանը, որ մենք պետք է հասկնանք, որ մեր եղեցի, Հայոց եղեցին, այն մենք ենք, մենք ասել է ես, դուք ով որ կա, որ կնքվերենք, որ այդ Սուրբ Մյուրոնով ձեզ օրդներեք, որ պաշպանվիք, որ քուցերքերուտ վրա, պերանուտ վրա, մեջքիտ վրա, գուրցքիտ վրա, ոտքերուտ վրա, ձունգերուտ վրա և այլն, և ձեր կնքահայրը, որ ծանգություն ուներ ձեզ հավատ, հույս, սեր և մգրտություն, որ այն եկեղեցին, ինքը եկեղեցին ամիջապես ոչ թե ծառայողները պետք է միայն մեզ համար ծառայել, և այն մենք հիշենք, որ այն, որ աշխատում են, որ ասում են աշխատող են, իրենց չեն աշխատում այնտեղ, իրենց ծառայում են, ծառայում է մեր հավատքին, մենք մեզ համար մեր հավատքին,
Եվ երբոր եկեղեցին սկսում է ծառայել իր սեպականությունի համար, իր հարստությունի համար, որ կդառնա եկեղեցի բիզնես, եւ այսօր ճշմարտաբար հայոց եկեղեցին, որ ոչ թե միայն Էջմիածին, բայց որտեւ ես անձամբ այն ծուխից եմ, ես կխոսեմ Էջմիածինի մասին, երբ որ մգրտություն կցանգանաս անել, փող կուզեն քեզ մեջ, եւ ոչ թե միայն Ամերիկայի մեջ, ոչ, օրինակ ես մի հատ օրինակ տամ, Արցախի մեջ, մեր Սուրբ հողի վրա, եթե երեխայիդ ուզում ես, որ մգրտություն, որ ուզում ես կնքել, այն ժամանակ վերջին անգամ, որ ես Արցախի մեջ էի, որ կսունասիր է, ինչ է կատարվում եկեղեցին մեջը, տարբեր գործերով, մգրտությունի համար կցանգանային, ոչ թե ցանգանային, կպահանջեին, որ 30,000 դրամ պետք է վճարես, պետք է երկու շիշ քինի փերես, շոկոլա փերես և չգիտեմ ուրիշ մանր բաներ, որ այդ մգրտությունը անեն, փոխանակ այն աղքատ ժողովուրդը, որ չունեն, որ ուզում են կցանգանան, որ երեխաները քրիստոնյա լինեն, որ կընկվեն եկեղեցի մեջ, որ փող չունեն, փոխանակ իրենց օգնել եւ ասել, որ անվճար է, եւ իսկապես անվճար պետք է լինի, չկա այն տեսակ բաներ, որ փող կրնան ձեզ մե պահանջել, օրինակ այստեղ ուզում ես, որ պսակվես, մինիմալ ինչքան որ գիտեմ մի քանի մտարի առաջ $800 պիտի թիմես, պիտի վճարես, որ եկեղեցին ծախսերը փակես պրևտե, եւ պետք է վճարես այն, եթե չվճարեցիր, չեն կարող անել, ասել է, որ օրինակ լսեր եմ ասել վերջինս, մի քանի մտարի առաջ մի հատ դեր շնորկա վենայսի մեջ եւ մի հատ զույգ եկավ Հայաստանին եւ փող չունեին, թրամ չունեին, երբ որ եկան Հայաստանին, բայց ուզեցին օրհնություն քոնի եկեղեցին եւ եկեղեցին մեջը այն օրհնությունը ստանալ, եւ դեր շնորհքա այն ժամանակին ասա, որ ես չեմ կրնար ձեզ օգնել առանց այն փողը մուծելը, եկեղեցին մեջը չեն կրնարնել, եթե կուզես ցերտուն կամ կորտնեմ ձեզ, ինչ որ կուզես կանեմ, բայց սպախտապար եկեղեցին մեջը չեմ կարող անել, եկեղեցին այնպես չի պիտի լինե եւ չի կարող լինե, այն եկեղեցին մենք ենք, մեր հավատն ենք, լավ, մի հատ զանգ եկավ, ընդունեք, բարև ձեզ, եւ այն զանգնալ գնաց, ինչ որ է, մեր եկեղեցին այսօր բիզնես դարձավ, եւ ասեմ, շատ սխալներ կան, բայց վերջապես այս մեր հավատքն է, եւ մենք պետք է աշխատենք միասին, որ հետ վերցնենք մեր եկեղեցին, այն եկեղեցին կպատկանի ձեզ, մեզ եւ ինչքան հայ որ կա, որ նորեն այն Սուրբ մգրտությունը ստացել է, այն մեր եկեղեցինն է, եւ մենք շատ չենք, մենք 10 միլիոն չենք, ոչ, մենք շատ քիչ ենք եւ կքիչանանք, որտեւ անցեր կան, որ կամ չեն կրնար ֆինանսական պատճառով այդ Սուրբ գնունքը մգրտությունը ստանա, չեն բսակվեր մեր եկեղեցին մեջը, եւ եկեղեցին ուրիշ բան ասեմ, շատ կարեւոր է, որ մենք հասկանանք, քանի անդամ ունենք, ես փորձեր եմ որոշ տվյալներ հավաքեմ, որ ես հասկանամ, քանի մարդ անդամ է, քանի մարդ մկրտություն ստացել է մեր եկեղեցին մեջը, հիմա երբ որ մկրտություն կստանաս, մի հատ թուղթ կտա եկեղեցին, ես ունեմ իմս, իմ երեխասալ, երբ որ Արցախի մեջը կնկվեցավ, ինքնալ թուղթ ստացավ, եւ այն եկեղեցին գոմեններ, եւ քրված է որդիվն է, օրինակ ես իմս Պասադենայի եկեղեցին 209-րդ անցնեի, որ ես մգրտություն ստացել եմ եկեղեցին մեջը, եւ պատրիարքը, Երուսաղեմի պատրիարքը, իմ հոր եղբայրը, ինքը այն ժամանակին հայ Սուրբ էր, ինքը այդ մգրտությունը առավ, ինքը լրացուց այդ թուղթը եւ ծնողներուս տվավ այն թուղթը, եւ այն թուղթը, որ տալիս են, ցուցակ կա, եկեղեցին պահում է, եկեղեցին գիտե քանի հատ անձեր, քանի հատ երեխաները կնկեր է մեր եկեղեցին մեջ, եւ այն պատճառով ես իմ կարծիքովս կարեւոր է այսօր, որ մենք առաջին փուլը կամ առաջին բանը, որ մենք պետք է անենք, մենք պետք է հասկանանք
ով ենք եւ քանի մարդ կա, ով են, ինչ են, ամբողջ եղեցին ունեն։ Ես գիտեմ 10 միլիոն չէ, ես կասկած ունեմ, որ միլիոն, 2 միլիոն են ավել կլինե, որ իսկապես կնկված է մեր եղեցին, թող 3 միլիոն ալ լինե, բայց ոչ թե 10 միլիոն։ Եվ ես կցանգանամ, որ եղեցիները, տարբեր ծուխերը, որ կան, այս 166 հատ եկեղեցի Ամերիկայի մեջ, օրինակ, որ 54 հատ ինչքան որ հասկացա, կպատկանի այդ միացինին, թող ներկայացնեն, քանի հատ անձեր, անդամներ ունե իրենց եկեղեցիներին, որ մենք հասկանանք այն հաջորդ ընտրությունը, որ լինե կաթողիկոսին, որ պետք է ունենանք, քանի ցայն պիտի լինե, ով պիտի որոշե, ինչպես պիտի որոշե։ Ես մի հատ հետարքիր նուտք կտա այս շաբթվա մեջ, որ մեկ հատ աս Վարդանի ասպետներուն, ինքը մեծներ, Դենիս Փափազյանը, աս անցյալ տարի կարծեմ, ինքը արդեն հերացավ այդ պաշտոնից, բայց 95 թվականին ինքը գնաց որպես վստահելիք անձը, որ պետք է ցայն դա վեհապարին համար ընտրությունը, այս կարգին առաջին ընտրությունը, և ինքը աս թուղթը, որ ինքը պատրաստեց, աս պատմությունը, ինքը նշեց այնտեղ, որ մենք ունեինք 400 հատ անձեր, վստահելիք անձերը աշխարհին 4 կոմեն, որ մեծամասնությունը Հայաստանից էր և Ռուսաստանին, ինչպես որ կարիքին երկրորդին ընտրությունը 99 թվականին, և կրված էր, նշված էր այդտեղ ամիջապես, որ մեծամասնությունը կնկված չէին եկեղեցին մեջ, ասել է իրենց եկեղեցին անդամ չէին, իրենց իրավունք չունեին ցայն տալու, և ընդրված ալ չէին, ասել է այստեղ ընտրեցին անձերը, որ պետք է գնա Հայաստան և ներկայացնե մեր ծուխը, մեր ժողովուրդը, որ այստեղ գտնվում է, ամեն 25,000 մարդու համար մեկ մարդ ցայն պիտի տա։ Հայաստանի մեջ էին սա, որ ընդրված չէին, նշված էին, ով նշեց, ով նշեց այն անձերուն, որ համ հայրմերը չգիտեն և կնկված չեն։ Լա միա ձանք վերցնենք, տեսնանք։ Բարի Երիկոն։ Բարև ձեզ։ Հրամեցեք, ուղիղ եթեր է։ Ես ճիշտ ասած ուզում էի մի քիչ խոսել, զարմանալի, որ մինչև հիմա ձեզ չեն զանգահարում։ Այո։ Ընդհանրապես մենք ունեցել ենք լավ կաթողիկոսներ, շատ քիչ ենք ունեցել վատ կաթողիկոսներ, և երբ որ Սարդարապատի ճակատամարտն էր, մենք ունեինք կաթողիկոս Գևորգ Սուրենյան անունով, որը այնքան էլ լավ համբավ չուներ, բայց կանգնեց և ասեց, ես կմեռնեմ, բայց պետք է ինձ թաղեն Էջմիածնի պատերի տակ, ես պետք է Էջմիածինը պահպանեմ, Հայոց սրբությունը պահպանեմ, եթե դուք ուզում եք հարձակվել, հարձակվեք, եթե չեք ուզում, միայն ես կպայքարեմ։ Եվ պատահական չէր, որ ժողովուրդը նրա հետևից գնաց, և մենք ունեցանք Սարդարապատի հաղթանակը։ Այսօր ինձ համար հասկանալի է, թե ինչ առանձնահատկություններ ունի Գարեգին II-ը, ինչ ոգևորիչ ազգանվեր գործունեություն ունի, որ ժողովուրդը նրա հետևից գնա։ Ես միայն լսում եմ նրա մասին լավ վատ բաներ, և հիմա դուք բացահայտում եք, որ նա սխալ է ընտրվել։ Դուք ունեք փաստեր, որ իսկապես նա սխալ է ընտրվել, և ինչու այդ փաստերը ի վեր չեք անում, որպեսզի ժողովուրդն այս մասին իմանա։ Շնորհակալություն։ Այո, մենք այդ փաստերը արդեն ներկայացնում ենք, առաջին անգամ, որ ներկայացուցի առաջին երևույթները, որտև ես ասեմ, 1999 թվականից, որ հասկանաց պատմությունը, և այս որտեղից է սկսավ այս թեման, 1999 թվականից հոկտեմբեր 27-ին ես ներկայացուցել եմ, որ երկու օր, պետք է նայիմ նորեն ժորնալներուս մեջը, բայց երկու օրից հետո էր, ամսի 29-ներ ինչքան որ գիշեմ, ես պատահեցա Էջմիածին, հոր եղբայրս Երուսաղեմի պատրիարքներ, Թորքոմ Մանուկյան, արքեպիսկոպոս Թորքոմ Մանուկյան, և երբ որ ես հասա Էջմիածին, որ ժամադրություն ունեի իր հետ, ինքը ուշացավ, երբ որ եկավ, ինքը չխայնացած վիճակով տարավ իրեն իր սենյակը, և ամիջապես հասա, որ ես նոր եկա Գարեգին II-ին, որ նոր ընդրվեցավ որպես կաթողիկոս, և
ներկայացուցի իրեն փաստեր, որ խախտված էր ընտրությունը։ Եվ ինչպես խախտված էր, ինքը չասավ այդ ժամանակին, միանսը, որ խախտված է, և Գարեգին երրորդը ասավ ինձ, արդեն ուշ է, մորցիր եղեր է, ինչ որ եղեր է, եղեր է։ Ես ալ սկսի ես ուսումնասիրել, ինչ եղեր է, Վասկեն Սարգսյանը, այն ժամանակին վարչապետը, որ այդ նույն օրը, որ Գարեգին երկրորդը ընդրվեցավ և սպանվեցավ պարլամենտի մեջը, Նայիրի Հունանյանին խումբից պատճառով, որ հարձակեցին պարլամենտին, Վասկեն Սարգսյանը մոտ $3 million բաժանեց այն վստահելիք անձերուն, որ եկել են Ռուսաստանին և Հայաստանին, որ ցայն տան Գարեգին երկրորդին, որ ինքը այդ աթոռը կրնա նստել։ Գարեգին երկրորդը չի պիտի ընդրվեր, և Գարեգին երկրորդին ինչ տվյալներ, որ ես կարեցա գտնել, մեծ ամասնությունը, պետք է հասկնաս ինչպես ընտրվում է Կաթողիկոսը։ Կաթողիկոսը հասարակությունից ամեն 25,000 անձերուն մեկ հատ ցայն կա, որ ժողովուրդ իրավունք ունի ցայն տալ Կաթողիկոսի համար։ Եվ մնացած ցայները, որ պետք է լինե փոքրամասնությունը, մեր մնացած քահանաները, սրբազանները և այլն, որ մոտավորապես 50-55 հատ ցայն է կարծեմ, այն մեծ ամասնությունը սրբազաններից, ասել է քահանաներից, թեմեին Գարեգին երկրորդից։ Եվ պիտի նորեն նշեմ, Գարեգին երկրորդը, երբ որ ինքը ընտրվել են հետո, ինքը հերացուց մոտ 100 հատ հովիվներ եկեղեցի են, 100 հատ, այն քիչ բան չէ, 13 տարվա մեջ, ով որ իր թեմը խոսեր է, կտրում է։ Եվ մեր առաջնորդները, մեր քահանաները, որ գտնվում են աշխարի 4 կողմը, որ Էջմիածինին հետ կապված են, օրինակ Հովնան Սրբազանը, որ այստեղ է, մեր առաջնորդարան է Բրբենքի մեջը, ինքը վախնում է, ես տեսնում եմ իր աչքերում մեջը, ինքը վախնում է, ինչ կարող է պատահի իր պաշտոնից, իր վիճակին, եթե ինքը մի բան անե, որ թեմը Գարեգինից, Գարեգին երկրորդին։ Այն պատճառով փաստերը կան, այո, փաստերը կան, որ մի բան եղեր է, և այն, երբ որ ներկայացուցի այդ փաստը, պատասխան եկավ Էջմիածինին, բայց ոչ թե անմիջապես ինձ, այն թերթը, որ տպեր է իմ հոդվածս, որ ներկայացուցի, որ այս հանդիպումը եղեր է Էջմիածինի մեջ հոր եղբայրիս, ինքը ինչ որ պատմեր է, հետո որ ես ուսումնասիրել եմ, $3 million բաժանվեր է Վասկեն Սարգսյանին, և այն $3 million աղբյուրը Մանուկյաններից են, Լուիզ Մանուկյան, Ալեկ Մանուկյան, Մարի Մանուկյան, Ռիչարդ Մանուկյան, Մանուկյան ընտանիքին Դեթրոյթ են, որ մեծ նվեր տվեցին Հայաստանին, եկեղեցին, որ մեծ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին կառուցեն Երևանի մեջ, $25 million, այնտեղից ինչքան որ հասկացա $3 million այն փողից նվիրություն ստացավ այն ժողովուրդը, որ ցայն տան Գարեգին երկրորդին։ Մի հատ ցանկալ վերցնենք և պիտի ավարտենք, որ մեր ժամանակը արդեն ավարտվում է։ Այո, հրամեցեք ձեզ։ Այո, բարև ձեզ, բարի գուն, ուղիղ եթեր է։ Այո, լսում եք։ Բարի երեկո։ Բարի գուն։ Հարցումս հետևյալն է, նախագահի ընտրության ժամանակը, երբ որ Կաթողիկոսը վերջո գրկի առաջ ձեռքը բերեց և այլն նախագահը ընդունեց այդ պաշտոնը, ինչպես անդրադարձավ ամպլիասի թեմը, ինչու դրան արգելք չլավ, խնդրում եմ ես հարցին պատասխանել, մերսի։ Ճիշտ ասած, ես չգիտեմ պատասխանը, որտև ինչքան որ գիտեմ, եթե ճիշտ հասկացա, երբ որ նախական ընդրվեցավ Սերժ Սարգսյանը, որ ընդրվեցավ Պրևտե որպես նախակա, ինքը Գարեգին երկրորդը, ինքը այն ուխտը, այն երդումը վերցուց Սերժ Սարգսյանին, և իմ կարծիքովս իրավունք չուներ անել, առաջին հերթը Սերժ Սարգսյանին ընդրությունը խախտված էր, և շատ լուրջ ձևով խախտված էր, փաստեր կար, Գարեգին երկրորդը չի պիտի ընդուներ այն, բայց ստիպված պետք է աներ,
որովհետև նույն ժամանակին գարեկին երկրորդը ինքնա խախտված ձևով ընտրված էր։ Ես չունեմ պատասխանը, վերջին ցանկը պիտի վերցնենք եւ պիտի ավարտենք, որտեւ 1 րոպե ունենք։ Փարիրիգուն։ Փարիրիգուն, պիտի հաշմնայի։ Այո։ Նոր սկսանալու։ Այո։ Ուղղակի ուզում եմ ձեզ աջակցեմ եւ շնորհավորում եմ, որ վերջապես մեկը եղավ, որ խոսի ներգաղթողի գոստի իրավիճակի մասին, որովհետեւ ահավոր բան է կատարվում, շատ ահավոր, եւ ցավում եմ, որ քանի որ այս ծրությունը հիմա շատ բարդ է եւ հարյուրին ավելի բարտավետներ դեր հայրներ իրենց տրորազուր գրավ, շատ շատ ասկում է ամբողջ ժողովուրդը իր թեմ, եւ չգիտեմ ինչպես պետք է առաջ կառնվի, ինչ եք կարծում այս մասին։ Լավ, ես պատասխանեմ։ Առաջին բանը, եւ պիտի ավարտեմ հիմա, 30 սեկունդ ունեմ, որ ժամանակը վերջապես սպառվում է, ավելի շուտ կերևի սպառվեր մեր ժամանակը, բայց շուտ պատասխանեմ։ Մենք պետք է միասին պայքարենք իրենց թեմա։ Կարգին երրորդը պետք է հրաժարականը տա, կամ մենք պետք է հերացնենք, ինչպես որ Հիսուսը մաքրեց Սուրբ Եկեղեցին, եւ որ բիզնես մարտիկները, այն փոխոխները, որ եկավ, ինքը մաքրեց։ Մենք միասին պետք է մեր ուժը հավաքենք, որովհետև Կարգին երկրորդը երավունք չունի հիմա այսօր նստել որպես կաթողիկոս։ Ճշմարտապար մեր ժամը արդեն սպառվել է, մյուս շաբաթը մենք կշարունակենք մեր սրուցը։ Շնորհակալություն, որ մեր հետ եք այսօր, եւ կտեսնվենք մյուս շաբաթը ժամը 7:30-ին։ Շնորհակալություն։